Արգի խրսավո ոչախ։ Ավիդը սաբա, ռոմ մի խար, ոչախ, ոչախ սաբա, չվենի լովի, չվենի երի, Ավիդ ավալ է, շվենի երի, ոչ աղվալ է, ոչ աղվալ է, վերակրծունուկ։ Շեմար թե բիտկարը ավիդ ավալ է, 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 ավիդ ավալ
싸우이다. 싸우이다 놈이 칼. 아예 그래. 괜히 놈이. 어떻게 못다 호티 슈드나 세월이 슈드나 세월이 아티 아티다 헤르지.